ստալայն համովճուր պատմական աղբյուրից Բան Համարյան բարև ձեզ ողջոալեմ որ այսպես հրատարակ կողով համաձայնեցիք 3 հարցի ձեր գնահատականը տալ եւ եւ երեւի սկսենք այս հարցից որովհետեւ սա իսկապես շատ կարեւոր է եւ իսկապես այս տեսի հայտարարությունները Ադիևի կողմից դարձած թե այլևս փակում են բոլոր հարցերը Ադրբեջանը որպես ռազմավար վերծրել է մոտ 5 միլիարդ դոլարի սպառազինություն որտեղից Հայաստանի այդքան գումար եւ երկրորդը 2018-ին Հայաստանի նոր կառավարությունից հավաստացումներ ստացանք, որ տարածքները կվերադարձվեն։ Սրան Քալիևի հայտարարություններն են։ Այդ դիտարկումները, որ մենք բանակ չենք ունեցել, զենք չենք ունեցել, ըստ էության այլོས་ս ելքումը ինքը Քալիևը Եվ այս ամենի զուգահեռ կարծում եմ նախագահություն ելի մացա որ հետևել է 3 ազգային ժողովու Արարատ Միրզյանի հայտարարություններին ըստ որի Հայաստանը կապ չունի Նահագարաբաղի Արցախի հայատապման հետ, Բաքու 23 ռազմագերիի ընդամենը խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր գնահատականները։ Ուրեմն Փարիզից էս ցավոք պետք է արթանագրենք մեկ շատ ողբերգալից փաստ այն մասին, որ այս պահի դրությամբ մենք ստիպված ենք անդրադառնալ Ադրբեջանի բռնապետի հայտարարություններին, որոնք արդեն 4-րդ որ անգամ պատchainIdում են Հայաստանի գործող իշխանությունների կերտիկները մանիպուլյացիաների ցդերը տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ, այսինքն Հայաստանյան հանրությունը այս պահի դրությամբ բացի նրանից, որ կարող է ցանոթանալ Նիկոլի դիմախոսների գάρզիկներին եւ այդ գάρզիկներին ցանոթանալու ընթացքում Նիկոլը եւ Ներա Թայֆան շաթհըմտորեն առից օգտվելով որ իրենց երկրպագող mass-ի մեծ մասը քաղաքականապես անկրագ է դե սկսում են մանիպուլյացիաների միջոցով հերքել իրագանությունը Ա, հիմա արդեն ադրբեջանի նախագահն է 4-րդ անգամ արդեն առադադրնում այս շատ կարևոր հարցին նշեմ որ Բաքվի 11-րդ գլոբալ ֆորումի բացման ժամանակ ադրբեջանի նախագահի հայդարարությունները կապված հայաստանի կողմից ուրեմն կորցած զինքի պահով նորություն չէ նշեմ որ առաջին անգամ ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 2020 թվականի դեկտեմբերի 12-ին ելույթ ունենալով Բաքվում մանրակրկիտ մանրամասն նշել է այն բոլոր զինատեսակները, որոնք 44 օր պատերազմի ժամանակ ոչնչացվել են կամ արգրավվել են Հայաստանի Հանրապետությունից եւ Արցախյան ուրեմն բանակից։ Եվ Ադրբեջանի բրնապետը, եթե չեն հավատում Նիկոլայ գամերը շեխի եւ տիրը, Կարող են մտնել Անատոլու գործակալության 0612 2020 թվականի լուրերի բաժինը եւ ունկընդրեն Ալիևի հայտարարությունը, որտեղ վերջինս նշում է, որ ոչնչացվել է 4.8 տասնյորդական միլիարդ դոլարի ցենք եւ զինամթերք։ Եվ այդ ժամանակ էլ շատ པարզ նշում է, որ դեռից Հայաստանի Հանրապետությունը այդքան ցենք բացի այդ պետք նշեն, է նաև նշեմ որ գրեթե նույն բավանդացությամբ ուրեմն ելույթ Ալիևը ունեցել է 2021 թվականի ապրիլի 12-ին օդար երկրյա մամուլի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ Բաքվում եւ այդ ժամանակի էվս բարձրաձայնել է որ չեր կարող Հայաստանի Հանրապետությունը ունենալ այնքան ծանր, որ 44-րդ պատերազմի ժամանակ հայոց ճանապարհը եւ արցախի ճանապարհը մոդարալապես 5 միլիարդ արդեն այդ ժամանակ մոդարալապես է նշում 5 միլիարդ դոլարի ծանրք է կործանում։ Հիմա անդրադառնանք ընդհանමը 3-ի առաջին օրը Բաքվի բռնապետի հայտարարության ի դեպ այդուք նշեցիք ընդամենը 5 միլիարդ, 5 միլիարդը վերաբերում էր 44 հյուրապատերազմին։ Ադրբեջանի նախագահն նաև նշեց, որ 2023 թվականի սեպտեմբերին եւս 1 միլիարդ դոլարի ցանկ է ոչնչացվել եւ արգրավել այս անգամ արդեն Արցախյան բանակից եւ կրկին հարձտրեց, որտեղից Հայաստանին այդքան ցանկ եւ շատ ծարս պատած խանեց է դարձին։ Հայաստանի Հանրապետությունը մեծ մասամբ այդ ցանկը ստացել է նվեր իսկ թե ով է նվիրել այս ցենքը ընդհանրապար բոլորն են շատ լավ հասկանում են այստեղի շատ པարս հարց այն որ ադրբեջանը արելի քանացությամբ ցենք է նվեր ստացել նիկոլից դա բոլորի համար է պարզ 44 օրյա պատերազմից հետո նաև համացությում հայտնվեցին ճապրայիլի ցենքի պայեսների տեսանյութերը, որոնք նկարահանվել էին ադրբեջանցիների կողմից, տարածվում էին Telegram-ում եւ TikTok-ում, պահեստները ամբողջությամբ, ուրեմն, անվնաս էին առելի kanalացումից, Ձենքեվ զինամթերք եւ հետաքրքիր է, ովքեր են այն դավաճան հայ զինվորականները, ովքեր այդ պահեստները չեն պայտեցրել, այդ տարատկներից հեռանալու, հեռանալուց առաջ։ Սա դավաճանության եւս մեկ աբացույց է։ Այդ տեսանյութերը նոր գախտնի չեն, կարող են մտնեն համացածում, այդ ժամանակաշրջանում առելի քանակությամբ այդ պայիսների տեսանյութերը կաին։ Հիմա, բայց այստեղից ուրիշ հարց է ցագում։ 30 տարի հայոց բանագը թալանելու մասին այդ թեթ մանիպուլյատիվ եւ հասարակությանը խապելու ուրեմն միջոցով տարածվող այդ լուրերը։ Գիտեք, hiç pardadisch չէ որ Levon Terpedrosyan-ը, Robert Kocharyan-ը կամ Sersekyan-ը պետական միջոցներով զենք կգնեին։ Ես վերջին շրջանում ինչով իմանում եմ, ինչով ակտիվություն Facebook-ում, այսինչ նախագահ Յուրո կեսքան զենք է կռվել, այնինչ նախագահ Յուրո կենքան զենք է կռվել։ Հարգելիներս, բացարձակ pardadisch չէր որ Levon Terpedrosyan-ի, Robert Kocharyan-ի կամ Sersekyan-ի օրոք պետությունը զենք կգնի։ Եթե մեր հասարակությունը չհիշում կամ নিকոլագան զանգվածը դե քանի որ իրենք բնածին մարդն չող տգետ են մեծ մասը, մեծ մասը։ Հիշեցնեմ նրանց, որ 92-ից 96 թվականներին Ռուսաստանը Հայաստանին նվիրել է 1 միլիարդ դոլարի զենք, որի վերաբերյալ բացայտումներ արել էր հայտնի ռուս գեներալ Լև Ռոխլինը որ հետագայում մահացավ։ Իդեպարել էր 97-98 թվականներին Ռուսաստանի pedagogum դոմայի նիստի ժամանակ, որը սկանդալ առաջացրեց Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Լև Ռոխլինը հայտնի պրո-ադրբեջանական գեներալ էր, ով Արցախյան շարժման ժամանակ բացայտ իր հագակրանքը ցույց էր տալիս հայ շահողվրտի նկատմամբ, ել չասեմ, որ նույն Լև, լև Ռոխլինը նաև ինչպես ես նշեցի, համարվում է Ռուսաստանի ց Հայաստանի ճագերտավոր զենք նվիրելու ուրեմն գործարքի բացահայտողը։ Հիմա հարց։ Իրոք Ադրբեջանի նախագահը շատ ճիշտ հարց է տալիս որտեղից Հայաստանին այսքան զենք։ Այդ զենքը այո, մենք մեծ մասամբ ստացել ենք նվեր։ Թե ուмиցենք ստացեք ընդհանրապար բոլորին էլ շատ լավ բարձ, որովհետև մեր զինապահեստերում ֆրանսիական, ամերիկյան, բրիտանական Ռեհեսա Փաշինյանի, ծիրելի հետեւորդներ կգան կասեն այն ժամանակལ་ ֆրանսիան տվել, ռուսը դեմ էր, դրա համար եղավ են ինչ եղավ։ Ֆրանսիան երբեք մեզ չենք չէր տա, որովհետև Ֆրանսիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ երկիր, երբելից է Ռուսաստանի թիվ 1 գործընկերոջը հարավային Կովկասում չենք չեր մտահոգարարի։ Ֆրանսիան եւ Արևմուտքը ընդամենը հաշվի առնելով հայաստանյան հասարակության բնածին անկրայագիտությունը եւ պատմական ամնեզիայիով դառապելը նույն զեվաչապով խափում են այս խղճուկ ժողովրդին, մեծ մասամբ խղճուկ ժողովրդին, որបիսի ռուսներին այստեղից դուրսանեն, մեզ զս կուտերի տակ մտցնեն турքերի տակ, որովհետև մեր ճակատագիրը եվրոպացիների համար արդեն կանխորոշված է։ Էդպիսին պետք է լինի, եթե որևիցը հայ, որևիցը հայաստանի հանրապետական քաղաքացի երազում է որ Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, Ամերիկայի միացյալ նահները դալու են մեզ էստեղ օգնեն, մենք էլ պետք է, է ռուսերին դուսանենք, ուրեմն իրենք չարաչար սխալվում են։ Ամերիկացիներին եթե պետք է մեզ օգնել, ամերիկան ժամանակին կ վավերացներ 1920 թվականի օգոստոսի 10-ին ստորագրված Սևրի պայմանագիրը եւ մանդատը կվերցներ Հայաստանի կգար էստեղ Վիլսոնյան Հայաստանը կկառուցեր, այլ ոչ թե մանդատից կհրաժարվեր, հրա�, եւ որոշ տեղ պատմաբաններն այս հիմա փորձում են քողարկել, որ ըստ Սևրի պայմանագրի այդ մանդատից, եթե հրաժարվում են, այդ մանդատը օտիմեջ չէր մնալու։ Այդ մանդատը վերցնելու էին Սևրի պայմանագրի ծորագրած 3 տասնյակից ավել երկրներից, որովից է մեկը ոչ մեկ չվերցրեց, որովհետեւ ոչ մեկին պետք չէր, որովհետեւ այժմ առնանակ Օլուրը շատ լավ արդեն քույրի եղբայրությունը ին անում Քեմալական Թուրքիայի հետ։ Այ այսպես մեզ խոպեցին։ Նույն Ֆրանսիան 1921 թվականի աշնանը գաղտնի հայերի քիգունքում Կիլիկիայի ամբողջ հայությունը, որը այդ ցեղасպանության ընթացքում 14-ից միջև 20 թվականը հետ էր վերադարձել Կիլիկիա, ուրեմն լքելեր Կիլիկիան հետո դեր վերադարձել, ուրեմն նվիրեց Թուրքերին տա հայտնի անկարայի գաբնի պայմանագիրն է որը ֆրանսիան ամբողջ կիլիկիան ղացի պատմական քեսապ քաղաքի յուղախաղաքից գու, որը անցավ սիրիային ամբողջ կիլիկիան 99% ով նվիրեց թուրքերին ու հիմա որևից է մեկ եթե մտածում է որ ամենը հիմա ա, ա, լրիվ այլ իրավիճակ է չարաչար սխանվում է ֆրանսիան ընդհանමණ հայերի церկով փորձում է վրեժխնդիր լինել ռուսաստանից որը անցյալ տարի ամրանը ֆրանսիացիներին դուրս շփրդեց իրենց աֆրիկյան ամենահայտնի նախին գաղութներից մեկից նիգեր նիգերիից որտեղ ֆրանսիան ուներ 3 խոշոր ռազմաբազա հիմա ֆրանսիան տեսում է հիմա անցել է մոլդովային են դեր է խտրջություններ մտցնում փորձելով կրկին ռուսների հետ խնդիրներ ստեղծել, քանի որ այն դա մերստնեստրիան խնդիր։ Հիմա այնպես որ արևմուտքի արևմտամդամետներին կառաջարկեմ մի հատ ուսունասիրել, ես իհարկե ելի եմ նշում, Ադրբեջանի նախագահի թվերը կարող է եւ մի փոքր ուճացված է։ Թող 6 միլիարդ չլինի, թող լինի 5 միլիարդ, բայց հարցը հետեւյալն է. մեզ որտեղից է այդ ծանը եւ լևոն Տերեփետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի ղարավարման տարիներին, Սերսարցյանի ղարավարման տարիներին այդքան շատ մեծ քանակությամբ զենք չի կնվել, այսինքն 6 միլիարդի զենք չի կնվել։ Հասկանում եք, չէ՞։ Խնդիրը հենց սրանում է։ Եվ մենք շատ լավ հասկանում ենք, թե այդ զենքը ով է տվել մեզ։ Բայց այստեղ խնդիրը հետեւյալն է։ Իսկ հասարակությունը հիմա կապիտուլանտ Նիկոլին չի հարցնելու բա ասում է իր բանագիտալանվաճը բա ասում է իր մենք զենք ու զինամթերք չունենք নিকոլագանների নিকոլին երկրպագող ժեխին եւ փթիրին առաջարկում եմ մտնել անատոլու գործակալության 06.12 2020 թվականի ուրեմն ռուսերեն բաժնում հրաբարաց հոթվածը ու կտրել եւ տեսնել թե 44-րդ պատերազմի ժամանակ քանի հազար կտոշ տեխնիկա է Ադրբեջանը ոչնչացրել եւ արգրավել մեզանից։ Ի դեպ նշեմ, որ 2021 թվականի ապրիլի 10-ի 2-ին, երբ Բաքվում բացվեց այդ տղրահարճակ ուրագը, հայերից արգրաված ցենքի եւ վնասված ցենքի այդ ուրագը Ադրբեջանի նախագահն լրագրողներին մանրակրկիտ ներկայացրեց այս ես փաստը։ Այստեղ խնդիրը հետեգալն է։ Բարձվում է մենք ունեցել ենք շատ լավ զինված բանակը Հաստ Ադրբեջանի նախագահի եւ ըստ նրա ներգացած իրագան մեծ մասը Փաստերի մենք ունեցել ենք շատ լավ բարձրակարգ մագարտագով ուրեմն զենք եւ զինամթերք իդեպ որբիսի Նիկոլին երկրպագող զանգվածը էքստազի մեջ չհայտնվի թե օրինակ Քոչարյանի օրոք կամ Լևոն Պետրոսյանի օրոք կամ Սերսաքսյանի օրոք, ասենք 100 միլիոն, 130 միլիոն, 400 միլիոն դոլարի ծենք է կնվել։ Իսկ Նիկոլի օրոք, ինչպես ասում է, Սդախոս կեղծարար մանիպուլյատ արձrunը ավելի շատ ծենք է կնվել քան նախորդ տարիներին։ Նշեմ, որ Նիկոլի օրոք կնվել է ծենք, դա 4սու 30 SM Իգնատիռներն են, որոնք Մեդաղա Ճարտոնի կարկավիճակ են ունեցել, քանի որ Նիկոլը այդ զենքը գնել է առանց հրթիռների, բոլորը շատ լավ գիտեն, որ, որ այդ հրթիռները Ռուսաստանի օրենք ռուսաստանյան օրենքերով չի վաճառվում այդ հրթիռները եւ այդ Մեդաղա Ճարտոն Իգնատիռները 44 օրապադերազմի ժամանակ շպրտված էին իմ հետևում է այդ օտանավականը կդնում Ջումրի օտանավականում որտեղ զենք չունեն։ Սա մեկ այսինքն 130 միլիոն դոլար Նիկոլ Փաշնյանը ուղղագյորեն լծրեց ջուրը փիառվելու համար։ Իշումեք, այդ ինքնաթիռները, որ եկել էին Հայաստան, ինչ փիառ կազմակերպեցին կապիտուլյանտ Նիկոլի համար, իդե փետաքքի ստաս եւս։ Էն առանց հերթիռով, որ ինքնաթիռներ էին, բերե զենքեր, որոնք հերթիռ չունեն։ Հա։ Էն որ նկարվել էին, հետո երբ հարց ուեցին, բա ինչու դրանք չկիրառվեցին, դա ասացին հերթիռ, այդ առել էին հերթիռները չեն կարեն այո չինա ռեչի իդիրները ռուսաստանյան օրենքներով չի վաճառվում ռուսաստանյան ցեռնարգությունները որոնք ուրեմն վաճառել էին այս դիկնատիվը նիկոլին նիկոլին շատ բարձր նշել էին որ այս իդնատիվների իդիրները չի վաճառվում ռուսաստանյան օրենքներով արկելված է բայց ինքը ասել էր արեք բայց այստեղ այլ հարց կա բա ըստ ասեկոսեների եւ բամբասանգների որոնք ինչ-որ արագ շատ տարածվեցին հայաստանում եւ նույնիսկ մամուլում էլ էդ թեմայի վերաբերյալ հրապարակումներ ուրեմն եղան, ողջում է Նիկոլայ Դինկնատիռները pedagog budget-ի գումարների չի կնել։ կր, նախագա, դոլարը, Այդ դինկնատիռները կրկնվել են ախտին պեկ նախագահ Գագիկ Խաչատրյանի տված գումարներով։ Այդ 130 միլիոն դոլարը եւս ուրեմն pedagogical budget-ի գումարների չէ։ Եբ Նիկոլը ընդամենը գնել էր 60-ական 70-ական թվականների օսա հոփ համակարգերը, ուրեմն հորտանանից հիշում եք, ներկել էին այդ հոփ համակարգերը, ծունինգել էին ու ուղարկել էին այստեղ իդեպ որքան հիշում եմ 2000 20 թվականի դեկտեմբերի 6-ի Անատոլոյի հոդվածում նշված էր, որ ադրբեջանցիները 40, թե 40-ից ավել այս համակարգերից են ոչնչացվել։ Այսինքն Նիկոլի գնաց Օrdանանից գնաց այս համակարգերը գրեթե ամբողջությամբ ոչնչացվել է 44 ժամ պահերազմի ժամանակ՝ իդեպ հետաշկիփաստ։ 80-ական թվականների Զենքի վերաբերալ Արավուդնից Իրիգուն, Բարբաճոխ Նիկոլը եւ նրա թիմագիծները ը ուրեմն կնել էին 60-ական 70-ական թվականների -70 -70 խորուրտային միությունում արտադրված զենք, որը հայտնվել է ժամանակին Օrdanano։ Հասկացաք, չէ՞։ Այսինքն ամբողջ Նիկոլի Կառավարման տարիներին գնվել է 4 ամպիդան SU-35 նաթիրներ, որոնք Մեդաղա Ճարտոնի կարկավիճակով շպրտված են եղել Ջուրի Օշիրա կոտանավակայանում, եւ այդ Օսաոկա համակարգերը հոբ համակարգերը որոնց մեծ մասը որքան ես հասկացա կամ նույնիսկ լրիվ ոչնչացվել է ադրբեջանական զինուժի կողմից ուրիշ զենք կապիտուլյант նիկոլը չի կնե։ Բաց այդ Նիկոլին երկրպագող զանգվածին հիշեցնեմ գեներալ Մովսես Հակոբյանի բացահայտումները որ պատերազմից առաջ կապիտուլյант նիկոլը չեղարկել է չեղարկել ու է ուշադիր չեղարկել է Ուրեմն ԱԹՍ-ների կնման ցուցanak։ Ես հիշեցնեմ, ça ինչի համար եմ ասում, վերջերս համացանցում իմ գողմիչի արդարված 2 մարտու բանավեճ լսեցի, կապված Իսրայելից ԱԹՍ-ների կնման հետ, որը Սերսաքսյանը չէր իրականացրել ապրիլյան Պադերազմից հետո 10 վեց թվագամին։ Բան չունեմ ասելու։ Սերսաքսյանին բնավ պաշտանելու նպատակ չունեմ, բայց ապրիլյան Պադերազմից հետո պարձվում է հայաստանի հանրապետության իշխանությունները 18 թվականին սկզբին նախատեսել են չէ են զենքի կնման ինչ որ թե ծրագրեր կա ես անկեղծացած դա երևի թե ռազմական գաղտնիք է ոչ թե հիմա մենք չգիտենք ամեն դեպքում մովսես հագոբյանի ասելով զենքի կնման ուրեմն ծրագիր է եղել եւ պարձվում է դրա մեջ եղել է գետ որի համաձայն հայաստանի հանրապետությունը պետք է 18 թվականին սկսեր կնել Ա, հազարից ավել մոտ հազար կամ հազարից ավել ԱԹՍ-ն է։ Ի դեպ գիտեք ով է այդ պայմանագրի այդ մասը ճնջել։ Նիկոլ Հաշինյանը։ Երբ որ Նիկոլին հարցրեցին թե ինչ է ճնջել, ասաց՝ ես ճնջել եմ մասնագետների հետ խորտակցելուց հետո։ Հետաքրիրի ովքեր են այդ դավաճան մասնագետները կամ փորձագետները կամ ռազմական գործի պրոֆեսիոնալները, ովքեր Նիկոլ Փաշինյանին հորդորել էին չգնել ԱԹՍ համակարգը իդեպ նշեմ որ նաև Մովսես Հակոբյանը այդ ժամանակ բացայտեց որ 2018 թվականին 00034 որքան հիշում եմ այդ գաղտնի հրամանն է paderazmից առաջ հարավային ուղությամբ հիշում եք հենց այդ ուղությամբ էլ դեր ունեցավ 44-օրյա paderazmi ժամանակ ճեղքումը ադրբեջանական բանակի որոնք վարանդայից մտան մեկից հադրուտ-հադրուտից էլ հասան ոչ վ շուշի այդ ուղությամբ Նիկոլա նիքո� կրճատել է 5 կունթ։ Ես այս ամենիինչը },-\,- pédagogականություն չեմ համարում։ Անուն ազգանունն եմ տալիս այն մարդու, ով ես մասին պատճայդումները արել եւ ոչ միայն նրան, որ ովից է մեګه չի մեղադրել, pédagogական քաղաքնիկ պատճայդելու կամ ստախոցության մեջ։ Հայ հայոց բանակի գեներալ Մովսես Հակոբյան, որը նախկինում շատ բարձր պաշտոններից զբաղեցրել։ Ի դեպ նշեմ, որ Մովսես Հակոբյանը ոչ այլ ոք է, քան աղքի armeni հազազատ քերին որբիսի բոլորը իմանան, ով ով է ինչ ինչ է։ Ահա, այնպես որ հիմա parzվում է, որ մենք շատ լավ զինված ենք եղել, շատ մեծ քանակությամբ զենք եւ զինամթերք ենք ունեցել, հայոց բանակը թալանված չի եղել եւ այո, ավաջանության, դավադրության։ Ջրով բենզինի կամ, չգիտեմ, ինչի փոխարեն ջրով տանկեր չենք ունեցել, ինչպես ինքներս հիշում եք, ասում եմ 2016 թվականին տանկերը վարելանյութ չեն ունեցել։ Սրան ընդլան դրադարձեք եւ խնդրում եմ անցում կատարեք Ալիևի մյուս հայտարարությունը 18-ին հոստացված է եղել տարածքների վերաբերած։ Դեքի դեք, քանի որ մենք կործում ենք բացայտ անամոթ անզավորությանը, դասենք։ Որեղություն, պարոն Համարյան, մի բան հարցնեմ էլի ռեպլիկի կարգով եւ ձեր խոսքուն կշարունակեք։ Արդյոք Ալիևը այլևս բացահայտեց Դուշանբեի վերելակյան պայմանավորվածությունը։ Ես իմա դրան կանրադառնամ։ Եսի մատը անրադառնամ, ուրեմն քանի որ Նիկոլան ամոթ անզնավորություն է, ինքը Եվիգի մակիստերն են, ես էպիսի չաջերտավոր ասած падոշ մարտիկ չեմ դեզել կյանքում։ Սրանք ոչ որ նույն հորից ու մորից ծնված լինեն, գիտեք, չես, Նիկոլույի հայփայ ներգաղթուիչները։ Սրանք մնացին անամոթ ասենք այսքան սուտ, այսքան կեղծիք, այսքան մանիպուլյացիա, լավ, ասենք հասարակության մի զգալի մասը դե գիտե քաղաքականականապես անկրկ գիտե չի հասկանում։ Հիմա եկիք գիտեք ի՞նչ թեզ են առաջ տանում, մենք վերջապես անկախացել ենք։ Հասկանում եք, չէ՞։ Ու գիտեք այդ անաշխարհի երևի նկատի ունեն Հայաստանի ինքնիշխան տարածք մխրճված ադրբեջանցիների ներկայությամ անկախ ապրում են, հա՞։ Այսքան երևի երազել են բոլորս այս անկախության մասին։ Իդեք որն է ցիցաղելին այդ մարտը որը ինձ ասեց այդ մենք վերջապես անկախացել ենք ինքը Գյումրեցի է քաղաքականապես տհաց մի դեմք է ինքը յենթադրաբար հիմա կտեսնես իմ հարցազրույց ուրեմն Իրանտանի ինքը հիշեցեք հենց ռուսական ռազմաբազանგან իր հայրենիքից այդ իր հայրենի տարածքից հանեն ռուսական ռազմաբազանը իսկ ու մայ ժամանակ ինքը այլ ավելի անկախ կզгай իրեն չէ ինքը դրան է Երևի թե դուք էս բորտեղը ցուրկականն է լինելու։ Ահա հաստատ։ Հաստատ ես այլ չեմ ուզում կրկնվեմ, որովհետև էս թեմայի վերաբերյալ ես, ես բազմիցս ասել եմ, որ արևմուտքը գլոբալ հարցելուում։ Ռուսաստանին դուրս է անում էս տարածաշրջանից, որ էս տարածաշրջանը նվիրի Թուրքիային եւ հուշկու հարված հাস্তնի ռուսների որտեղ՝ ի տարբերություն ռուսների արևմուտքում շատ լավ գիտեն պատմությունը եւ շատ լավ գիտեն ռուսական կոգմի թույլ եւ ուժեղ կողմերը։ Իսկ ռուսական կոգմի թույլ կողը, ռուսաստանի թույլ կողմը դա նրա հարավային փորոտիկն է, յուժն է պատբյուշի ռասի։ Այն հա, երբ որ ռուսները այսպես կրավորական կեցվածք շարունակեն ընդունել ու լալահարաճ հիմար հայտարարություններ անեն ԱԳՆ մագարտագով վերջումել Հայաստանը ամսի ծուրջերի դիաբեդության տակ ու այդ ժամանակ նոր հայաստանի տարածքը որbest պլաց դարմ օգտագործվելով ռուսաստանի դեմ կսկսեն կորցնել այդ ժամանակ ռուսաստանը նոր կհասկանա թե турչան ինչ-որսի լավ գործընկեր է իր համար եւ Պուտինը շարունակի ներել турքերին ամեն ինչ։ Սկսած իր տեսպանի սپانությունից Անկարայում վերջացած Էրդողանի կողմից ռուս օտաչուների եւ ռուս օտանավը ռուսական օտանավերը ռազմական օտանավերի իմաստին խոսքը Սիրիայի օտային տարածքում ոչնչացնելուց ու այսպես շարունակա բար։ Անցնենք առաջ։ Ուրեմն եւս մեկ շատ հետաքրքիր փաստ արցանագրվեց ըը ուրեմն Ալիևի կողմից բարձվում է Նիկոլ Իշխանյան գալուց հետո շատ արակ խոստացել է ադրբեջանին հետ վերադարձնել նրա տարածքները ի դեպ հետաքրիք փաստ ծես համար այլ կը բոլորիս համար ես ես մասին եւ գրառումներ եմ արել ես ես մասին եւ բարձրաձայնել եմ մի քանի անգամ իմ հարցազրույցներում ի դեպ ասեմ որ Նիկոլի դավաճանությունը ես հասկացա հենց այդ ժամանակ 2018 թվականի մայիսի վերջ։ Պարզվում է, իշխանության գալուց անմիջապես հետո կապիտուլանտ Նիկոլ Փաշինյանը, թուրքերի ոդկերը լիզող Նիկոլ Փաշինյանը հրամայում է մեր բանակին դուրս գալ բուն Նախիջևանի տարածքից արևելքից։ Հայկական զորքերը այդ ուղղությամբ 5 կիլոմետր նահանջել են կրկնում եմ Նախիջևանի տարածքից տա, տարածքում է աղել, որը 30 տարի վերածվել է մեր բանակի կողմից, քանի որ այդ տարածքները վերահսկելով մենք ապահովել ենք Երևանից դեպի Արենի, Արենից դեպի Սիսիան գնացող հայերենցով գնացող, գնացող ճանապարհները։ Ես չգիտեմ դուք հիշում եք թե չէ, այդ տարածքները զիջելուց հետո, այդ տարածքները զիջելուց հետո ադրբեջանցիները 2018 թվականի մայիսի կես վերջերին սկսեցին ռմբակոծել Երևան գորիչ ճանապարհի Արենիի հատվածը ինչպես նաև Արենիի գյուղը։ Ես շատ լավ հիշում եմ կապիտուլանտ Նիկոլի պարզաբանումը այդ թեմայով, որ այդ տարածքները ինքը չի հանձնել, այնինչ Bellingcat ավստրիական կայքը Ավստրիայում գրանցված այդ կայքը, որը արբանյակային նկարահանումներ է անում, ուրեմն կոնֆլիկտային եւ կոնֆլիկտային տարածաշրջաններում, որտեղ տեղի են ունենում հագարագորտ եւ ճշնամագան երկրների բանակների ուրեմն տեղափոխություններ, շատ པարզ նշել է, որ հայկական բանակը 5 կիլոմետր հետ հետ է նահանջել։ Հիմա հարց Նիկոլի Իշխանության գալուց հետո པարզվում է <յան> Նիկոլա Ամենա առաջինը հրահանգել է դուրս բերել հայկական զորքերը Բուն Նախիջևանի տարածքից, որը ռազմավարական նշանակություն է ունեցել մեր, մեզ համար եւ մեր տարածքով անցող ուրեմն ճանապարհների համար։ Ինչու՞ ու՞մ էր սրանով Նիկոլը կոհացնում։ Եվ այո, չի պատարվում, որ հայտնի Դուշանբեի վերելագում որտեղ եղել են 4 հոկի, որոնցից 2-ը մահացան, եւ Հայաստանի Հանրապետության Վարչապետ Կոչեծիալի անդանդակության թիվ 1 ծածկանատու անznavorությունը եւ Ադրբեջանի ազգագայի անդանդակության թիվ 1 ծածկանատուն հիշում եք մեր այդ ան մեր ուրեմն պետության ղեկավարի ղեկավարի աշխտումը զբաղեցնողի անդանդակության պետ մահացավ ամանօրին 2 տարի առաջ Ադրբեջանի նախագահայինն է սպ, սպորտ դալիջում, Փարաբելու ժամանակ սրդի խնդիրներից իբր թե ես իրավունք ունեմ ընդհանրելու, որ ընդհանրապար ձգուսին էլ ոչինչացրել են, որբիսի Դուշանբեի վերելագում տեղյունացած բանակցությունները այդ 2-3, -23 ռոպեանոց բանակցությունները չհրաավարակվեն, բայց ինչպես ռուսասում է շլև միշկենի ուտայիշ, ո ամեն դեպքում այդ ինչ որ միոր բաց այդվելու է Աստեղ են Եդ... ասել։ Ինքա Ալիևը գոնե ողջ է ու պետք է բացահայտեր, էնը բացահայտեց։ Է, ինքնիսք ի՞նչ ան։ Հիմա հարց։ Նիկոլին երկրպագուղ ժեղ փթիր եւ Նիկոլագաներ, ձեր քուրքին չեք հարցնում, 18-ը թվին ի՞նչ խոստաց է խոստացել։ Իդե, բավորիթ 18-19 թվականի միթինգներին այդ քարոզարշավին 18 թվականի ազգային ժողովի քարոզարշավին արդահերտ ընտրությունների ց առաջ այդ դեկտեմբերի 6-ին ունեցավ 18 թվականի բավոր գնում էր ջյուղից ջյուղ քաղաքից քաղաք բավոր ճղջղում էր այդ ըս զվելի ցայնող թե ինձ մեղադրում են տարածքներ հավձնելու մեջ ես այդպեսի բան չեմ արել Ո՞նց ճե՛ս արե։ Դա པարզվում է Ալիևը հիմա ասում է, եկել էս իշխանության ու հավաստիացրել է իրան, որ այդ տարածները հետ է տալու։ Ո՞նց ճե՛ս արե։ Հիմա հասկացա՞ք, ինչպես Նիկոլա Նաև լեգիտիմացրեց Ադրբեջանի նախագահի հարցագումը Արցախի վրա։ Դա պատահական չէ։ Դա պատահական չէ։ 2019 թվականի օկտոբերսի սկսեն Степанаկերտի վերածննդի հրաբարակում Նիկոլի ճղճղոցը Արցախը Հայաստան Արցախը Հայաստանը եւ վերջ պատահականություն չի եղել դրանով Նիկոլա Ալիևին հասկացրել է որ ես չեմ կարող տարածքները քես հետ տալ դուքա պետք է գրավես իսկ գրավելու համար ես ստեղծում եմ քես համար բոլոր օրինական պայմանները քանդում եմ անակցիայի գործընթացը եւ ցույց եմ տալիս որ քո ագրեսիան արցախի նկատմամբ լինի լեգիտիմ եւ վերջ Այսինքն Ադրբեջանի նախագահն ընդամենը երկու օր առաջ շատ հրաշք իր երկու փաստཔ་ զայտեց, որ Նիկոլա Իշխանության գալուց անմիջապես հետո խոստացել է Ադրբեջանի հետ վերադարձնել այսպես կոչված քաղաքացիական տարածքները, 1. պարզվում է դրյագար տարածքերի մեջ նայ է կապիտուլյант ոչնչությունների թիմը, նայ է տեսել Արցախը, որը իրենք նվիրեցին Ադրբեջանի 2023 թվականի սեպտեմբերին։ Եվ ուրեմն նաև արձվեց, որ մենք ունեցել ենք շատ լավ զինված, լավ պատրաստված, զենքով, ամեն ինչով բանակ։ Եվ մեր բանակը բացարձակ ոչ թալանված ա եղել, ոչ կեղեքված ա եղել, ոչ ուրեմն վատ է զինված ա եղել, ավելին նույնիսկ ավելի շատ լավ զինված ա եղել։ Քան շատ բանակներ կերած էին այդ քանակությամբ ցենք ունենալու ունենալով Հայաստանի Հանրապետության տարածքի նման տարածք եւ նույնիսկ ավել եւ Հայաստանի Հանրապետության ծրացյական չափ բնակչություն։ Էնպես որ Ալիև նաեւ ծածայեց հայ ժողովրդի համար որ հարգելի հայ ժողովուրդ եթե դուք այդքան տքեթ եք եւ մտածում եք որ այդ ցենքը պետք է կը վեր բարդածի pédagogական գումարներով դա այդպես չէ ծածարցակ։ Դա ցենքը նաեւ ստանում ես նվեր լավ ընկերներից կո գործընկերներից քոր հազմավարական տաշնագիցներից զենքը նաև գվում է ոչ պետական գումարներով օրինակ x олиգարխին ասում են այսքան զենք է պետք մեզ դու այդ զենքը գնում ես քո գումարներով y олиգարխին ասում են սսքան է պետք հիմա հարց վերջապես կապիտուլանտ նիկոլա գբացը հայտի թե 2019 թվականին ինչ կողմից կնված 430 SM ամպիդան մեդաղի ճարտոնի կորկավիճակ ունեցող անհերթ իր ինքնաթիրները ինքը ում գումարներով է կնել արդյոք համապատասխանում են իրականությանը այն լուրերը այն ասեկոսները այն փամպասանքները որ այդ ինքնաթիրները քնվել են նախքին պեկ նախագահ օլիգարխ գագիկ Խաչատրյանի ընտանիքի կողմից այսքանը այս թեմայի վերաբերալ հիմա առադառնանք նիկոլի թիմագից հիստերիկ հոխորտացող լեպրիկ անտաստիրակ արաբադ գործակալ Միրզոևին։ Այս բռութագրումները ես, ես պատահական չտվեցի, բոլորի վերաբերալ կահաբացույց։ Դրա երեք ազգային ժողովում դժտեսորած վարկագիծը, կարancs վրա հարցակվելը, հոխորդալը, անմագարտակ պահել, պահել պահելաձևը եւ այլն։ Ընթամենը մեկ բան կասեմ, ըստ Վատիկանում հայ նախին տեսփան Մինասյանի, Թուրքիայի գործակալ Արաբադ Օմեգա Միրզոևին։ Այդ տղա, այդքան կաս, հələ թուրքերին ու ադրբեջանցիներին այդպես падած խանի, ինչպես երեք պատած խանում էի ազգային ժողովի կին պատգամավորներին։ Այդ քիսիկ ավելի ճիշտ է ասել, այլ Զիբիլի վրայի կատու։ Դու այդքան տղամարդ կաս հələ թուրքերին պատասխանի թուրք տեսնելուց բերանը բացվում է այդ լոշտակ բերանը դեմպես է բացվում որ 32 ադամտը երևում է թուրք տեսնելուց այդ բազմատիվը գուսաննգարները կա ասենք Իրանի արտգործնախարարի այդ ուրեմն խոսելուց մռայլ դեմքով կանգնում ես ռուսերի այդ խոսելուց ռուսաստանի արտգործնախարարի այդ խոսելուց մռայլ <th> արախ դեմքով կանգնում ես հենց որ թուրք ես տեսնում լինի թա մևլյութ ճամշողլուն թե ֆիդանը 32 ադամներդ բացում ու ծծում ես։ Էդ 1։ Երկրորդը՝ անցնենք սրա ապուշություններին։ Ուրեմն այս մանիպուլյատ կեղզարարը, որը իդեպ նշեմ, որ իդեպ չգիտեմ, դուք եղիք թե չէ, բարձվում է Արաբադ Գորձակա Միրզոևը, երբ որ սովորել է Երևանի պետհամասարանի պատմության մագիստրատուրայով։ Եղել է Ռոբերտ Քոչարյանի մոլի երկրպագում, իդեպ, եւ աճուցած գովերկել է նրա արդարքին քաղաքականությունը։ Հիմա հարց. Ռոբերտ Քոչարյանի արդարքին քաղաքականությունը գովեր կողմից մարտը ո՞նց կարող է տրանսֆորմացիաի այսպես եր ընթալվել եւ դառնալ турքի սպասարկու։ Ուրեմն ես կեղծարար մանիպուլյանտը երեք ազգային ժողովում անառադառնալով Արցախի կորստի հարցին Եվ 30 տարիների ընթացքում հայ-ադրբեջանական բանակցություններին Մինսկի խնդրի շրջանակներում ասում է ոչ մեկի համարել նորույթ չէ, որ նախքինում մենք բոլորս է վաճապերով բանակցել ենք տարածքները տալու վերաբերյալ։ Ուրեմն նշեմ, որ սա բաց այդ կենցիք է եւ սուտ։ Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ཐակծրել ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ էլ Սերսարքսյանի օրոք որ բանակցությունները հիմնականում ընդանում են տարածքներ ղեկավիճակի դիմաց, ուրեմն ծրագրի շրջանագներում։ Այսինքն, ինչե՞ս ца նշանակում։ Մենք Ադրբեջանին զիջում ենք։ Ադրբեջանից, ուրեմն, ազատագրված դաշտային Արցախի вороշ տարածքներ, որի դիմաց Ադրբեջանը համաձայնում է Արցախին տալ ղեկավիճակ, ընդդուք ոչ անկախանալու։ Ելիեմ կրկնում, հիմա կրկին կանրադառնամ այդ թեմային մեկ նախադասությunով։ Հիմա այստեղ հարցը հետևյալն է. ինչ են նշանակում մենք բանակցել ենք տարածքներ զիջելու։ Մենք չենք բանակցել տարածքներ զիջելու, մենք բանակցել ենք փող զիջումների շրջանակներում։ Այսինքն, տարածքներ՝ ղարքավիճակի դիմաց։ Միսկի խմպի 30 տարիների գործնական ընթացքում առաջադրված գրեթե բոլոր ծրագրերը ունեցել են էս կետը։ Իդեպնեմ, որ այդ կեղծար ոչ մի քի զանգացությունը, որը հիմնականում տարածվում է որոշ լրագրող կոչետալների կողմից, Սորոսական, ուրեմն, խոհանավոր ճշտություն ունեցող, սա արվում է դիտավորյալ, որբիսի հասարակությանը կրկին շեղեն իրագանությունից եւ ցույց տան, որ նախկինները հատկապես Ռոբերտ Քոչարյանը եւ Սերսարքսյանը ընդհանրապես ոչինչ չեն ուզեցել զիջել։ Մենակ Լևոնտեր Պետրոսյանն է ուզեցել փոխզիջում անկնալ եւ դրա համար էլ մենք այս իրավիճակում հայտնվել ենք։ Հասկանում եք, չէ՞, սա կեղծ թեզ է։ Դերգնում եմ ոչ Սերսարքսյանի ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ է Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք ոչ մի դիզագանության խաղապարը չի եղել։ Դա սուտ կեղծ կատեգորիա է, գորյայ, որը որոշ անցած կողմից ներդվել է հասարակության մեջ։ Մինսկի խմբի համանախագահ երկրների կողմից առաջադրված բոլոր ծրագրերում, որոնց համաձայնություն է տվել Հայաստանի Հանրապետությունը, եւ համաձայնություն չի տվել Ադրբեջանի Հանրապետությունը, հենց այս կետն է եղել մի հիմնականը որ Հայաստանի Հանրապետությունը զիջում է Ադրբեջանի տարածքներ դրա դիմաց Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությունը զիջում է կարկավիճակ Արցախի համար Շատ է հորջորջվում Մինսկի խմբի համանախագահ երկրների կողմից առաջադրված այսպես կոչված մադրիդյան հաստատուղթը 3-ի առաջին օրը Ազատություն ռադիոկայանի ուրեմն հերոստատեսության այդ բանով շատ լավ հաղորդում էին պատրաստել ի դեպ զարմանալի էր որ այդ ամեն ինչը թույլ մանրակրկիտներ գործացեցին հուսամ նիկոլականները որոնք շատ են սիրում այդ ռադիոկայանը նայելով վերջապես կհասկանամ որ մադրիդյան սկզբունքները եւ սկզբունքները եթե կիրառվեի մադրիդյան փաստաթուղթը եթե ճորագրվեր ադրբեջանի կողմից մենք կունենայինք աղքա արծա որովհետև շատ բարձր ծրված էր որ Արցախում պետք է տեղի ունենա հանրակրվե 1989 թվականի մարտահամարի թվալների համապատասխան։ Ենթէ ըստ այդ ռադիոկայանի ես մի փոքր փոքրիկ Շեգումովայինիշ դնշում, որտեղ 89 թվականի մարտահամարի թվալներով Արցախի հայերը ոչ թե 75-ից 76%-ն ռադիոկայանի այդ տեսանյութում 75%-եր նշվում, ադրբեջանցիների նշումեր 25, իրանանոց 22% են, որովհետև Արցախում ապրել են այլ ազգեր եւս, որոնք կազմել են բնակչության ընդամենը 2%։ եւ հուսամ, որ ով եւս եւ մինիկոլական ժեղքի փթիր գոնեն մագարտագի ապուշ չէ, որ հասկանա, որ ասենք, եթե 76% հայերը մասնակցում են անկախության հռչակվեին, որը ամբողջությամ վերահսկվում է եւ իրականացում է ամիսկի խմբի համանախագահների կողմից, բայց չեմ կարծում, որ այդ 76% հայից ինչ-որ մի նորմալ մեկ հայ գնար եւ դեմ քվեարկեր Արցախի անկախացման։ Հասկանում եք, չէ՞, այս էլ ծածահայտվեց։ Այսինքն, արաբադ գործակալ Միրզոևը փորձում է սեփական դավաճանությունը, սեփական թիմի դավաճանությունը ներկայացնել որբես ասենք նորմալ երևույթ, որովհետև նախկիններն էլ են բանակել տալու համար, իրանք էլ տվել են, էլի տվողը մենակ դուք եք։ Արաբադ ըստ Միքայել Մինասյանի Թուրքիայի գործակալ Հայաստանում Վատիկանում նախկին Հայաստանի տեսփան Միքայել Մինասյանի Արաբադ գործակալ Միրզոևը Թուրքիայի գործակալ է եղել, որը բացահայտվել է, եւ հիմա ուրեմն Նիկոլ Կոռմիս նշանակվել է Հայաստանի արտաքին գործերի նախարար հասկանում եք չէում հետ գործ ունենք ասենք սա երկրորդ է ապուս թեզին որ սա զբաղում է ինքնախապեյության ուրեմն այս կապիտուլանտի սпасարգույին հիշեցրեցին որ ադրբեջանը անընդհատ ասում է որ ինքը հայաստանի հետ զամանդ չունի այս էլ հիստերիայի մեջ ընկավ թե դուք պաշտպանում եք ադրբեջանի նարատիվները ապագայուն հայաստանի վրա հարցակումը նորմալ ուրեմն երեգույթ եք բանանում դիդարկում եւ այլն եւ այլն։ Ուրեմն գիտեք, սա ինքնախապեյություն է եւ ամենավաճը գիտեք, որն է։ Եթե որ ասենք թե արաբադ գործակալ օմեգայի նման ոչնչությունը, իրեն զեվադնում է որբես, ասենք այնքան ճարպիկ, ինչպես ասում են յուրյում գեղցի շուստրիակ։ Որ ինքը մտածում է, որ ասենք Ադրբեջանում, Բաքվում, Անկարայում, ուրեմն Փարիզում, Բրյուսելում, որոնք խոսանavorեցին, որ Նիկոլը Արցախը ճանաչի Ադրբեջանի մաս 2020 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ու մատմատներին չտվեցին։ Հիմա դրանել մի երկու բառով կանրադառնամ։ Հիմա հարց։ Ասենք, եթե դու ասում ես այդպես, չէ՞, Բաքուն եւ Անկարայը մտածում են, որ այդպես, չէ՞, թե ծիծաղ էլի են։ Ասենք, ես ասում եմ, հիմա ին بيرանում շատ խացր է, որովհետև հալվակա։ Բոլորն էլ տեսում են, որ ին բերանում հալվա չկա, եւ ին բերանը չի կարող խացել լինել։ Հասկանում եք չէ, ասենք այս անասունությունը սրանց մեջ որտեղից։ Այո, Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի հետ սահման չունի։ Հենց այդպես Արաբադ գորձակալ, Միրզոև. գորձակալ Միրզոևը։ Արաբադ Գորձակալ Միրզոևը այս հիմարությունները արդարադերում է, որբիսի ապստամի եւ իրեն եւ Նիկոլ Փաշինյանին, որոնք 2000 հատկապես այ երկրորդ այ կապիտուլյան ոչնչությունը որը 2020 թվականի նոեմբերի 9-ից հետո GPS համակարգով ադրբեջանցիներին տարածքներ են նվիրում արաբադ վադը զզվում որ բացայտվում է որ ծեր դուք տավաջանեք հա հայաստանը սաման չունի ադրբեջանի հետ որովհետև հայաստանի հանրապետությունը 1991 թվականի դեկտեմբերի 21-ի Ալմատայի դեկլարացիան վավերացնելուց 92 թվականին է վավերացվել։ Այդ դեկլարացիան մեր Գերագույն խորհրդում 10 վերապահումներ է մցնել եւ դեկլարացիայի ըմքեդը, որով որի համաձայն Հայաստանը պետք է ճանաչի նախկին խորհրդային հանրապետությունների ადմինիստրատիվ ստամանները, որոնց պետական ստամաններ Հայաստանի հանրապետյան կողմից հանված է։ Պաստորը Հայաստանը տահանել է, որը քիչ ճանաչի, հայ ադրբեջանական սահմանը որբես այդտիսին եւ շատ ճիշտ է արել։ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ ճիշտ է արել։ Հիմա այն որ դուք արաբադ գործակալ Միրզոև տարածքներ եք տվել турքերին, ուզում եք գցեք ու ուրեմն այլ պետություների գրبانը ես ելեմ կրկնում։ Անցյալ անգամ էլ ես մասի մենք խոսեցինք Իմացի շատ երկար չկրկնվեմ։ Եվ ամփոփենք, հա, պարոն Համբարյան։ Այո։ ԱՊՀ-ը բուտաֆորիա կազմակերպություն է, բայց ԱՊՀ-ը կներեք ԱՊՀ-ն, ՀԱՊԿ-ն, բայց ՀԱՊԿ-ի գործնություն համար շատ կարևոր է, ինչ որ ակտիվ քայլ կործելու համար, եթեպես ասեմ, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանների գաբերան։ Կարևոր է, որ ինք ունենա փաստաթուղթ, որ կա հայ-ադրբեջանական սահման, հայ-ադրբեջանական սահման գոյություն ունի։ Չունի այդ այդ սամանը չկա, լավ։ Մեր ժողովուրդը ինչի ինչ են ինքնախապեայությամբ սպաղվում, ես չեմ հասկանում։ Փոխանակ մենք մեր մեջ գտնենք այդ սխալները, մենք փորձում ենք այդ սխալները գցել ուրիշի գրպա՝ մտածելով, որ դա այդպես է ու այդպես էլ կանցնի, չի չի անցնելու։ Չի անցնելու։ Մենք մեզ ավելի ված վիճակի մեջ են գցելու այս տեսի հիստերիկ, աննորմալ վարքագծից դրսեւորելով։ Ուրեմն գործակալ Արաբատին հիշեցնեմ, որ երեկ, որ ինքը 21-ից 26 թվականի այդ իր հինգամյա գործնության վերաբերալ այդ հաշվետվություններ ներգασում ներգացում էր տիտանական աշխատանք ծիծաղ էլի է ինքը հիշում է որ այդ փաստաթղթում կա կետ Արցախի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովման վերաբերալ որը ստանդցնել է հայաստանի հանրապետությունը բայց ի՞նչ մնաց է սկետը ասիքան Արցախի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովումը, Քայլիստները, իդեմն Սնիկուլի եւ Արաբադ Գորձակալ Միրզոևի տեսումեն 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի պայմանագրով, որոնք իրենք Արցախը ճանաչեցին ճանաչ Ադրբեջանի մաս եւ ինչպես ասաց Լուսավորիալ Էդմոնը, ադրբեջանցիները մեզ խապեցին։ Իրականում ադրբեջանցիները միայնակ չեն խապել։ Այդ փաստաթուքը ստորագրելու հետևում կանգnats Շարլ Միշելը եւ մեծ ծիրելի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն են խապել։ Հələ երկու այս երկու տղանկերին միակ հարց տանք՝ Բա որ արսու Մեծ Նիկոլի ստորագրի, menk'el garant ենք կանգնում այդ պայմանագրին։ Բա այդ ղարանտիաները որտեղ են։ Դուք եք ղարանտ կանգնել։ Ինչ է քրոսներից պահանջում, որ ռուս խաղապաները պահեն Արցախի բракչության անվտանգություն հասկանում եք չի՞ ինչի մասին է խոսքը Ամեն դեպքում մեր հասարակությունը պետք է կարևոր քանգամանքներ հասկանա ընդունի. եւ ընդունի կապիտուլյант ոչնչացումը եւ նրա թիմը Հայաստանը տանում են կորձանման վերջնական վերջնական կորձանման են տանում հիմա փորձում են Տավուշի մարզի նախին ադրբեջանա բնակյուղերը տալ որոնք པարզվում է երբեւիցե ադրբեջանի տարածքում չեն եղել հրան պակրացյանը շատ երաշխիք ուրեմն փաստեր էր ներդացրել այդ ամեն ինչի վերաբերան։ Գումարած դրան ամենավտանգավորը այն է որ կապիտուլանտ Նիկոլը իր մամուլի ացուլիսի ժամանակ մի քանի օր առաջ դրված ասաց որ համանազատումը պետք է գադարվի Տավուշից։ Հուսամ ոչ մեկ պատարաննի իբացատրի ոնց։ Այո, չէ, այստեղ խնդիրը այլ հարթագու է նաև։ Ադրբեջանցիները Տավուշով կսկսեն ու կվերջացնեն քստանան այն ինչ իրենց պետք է ու դեպի հարավ չեն անցնի ադրբեջանը երբեք հայաստանին չի վերադառնի երբեք կրկնում եմ արձվաշենը երբեք իր ձորքերը դուրս չի բերի սոտք խոսնาวար իշխանասար սևլիջ ջերմուկի հատվածից տեղյուղի հատվածից ներքին հանդից ավելին ադրբեջանը նախապեսում է այլ ավելի մեծ տարածքներ գravel հայաստանի հանրապետությունից Անտամենը երկու օր առաջ Բաքվի 11-րդ գլոբալ ֆորումում մասնակցելով ադրբեջանցիները եւ թուրքերը արդեն ծրագրեր էին մշակում թե քանի միլիարդ տոննա բեր պետք է տեղափոխվի այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքով։ Այսինքն մարտիկ արդեն կոնկրետ ծրագրեր են մշակում։ Հայաստանի գործող իշխանությունները դրա վերաբերան ծպտուն չեն հանու։ Անորա իր մամուլի abspathի ժամանակ կապիտուլանտ Նիկոլը վերցրել էր Հայաստանի քարտեզը, այսպես ցույց ցերտալի սա է մերը, սրանից այս կողմ մերն է, նրանից այն կողմ մերը, չէ՞։ Այ ոչինչություն, ունունից կսրանից այս կողմ են ինչ որ մերն է, է, չես կարող մες վերադառնալ։ Էն ինչ որ դու ես կորցրել, ու կորցրելես դիդավոյալ։ Էն նրանից այն կողմը բա ասում էր Արցախը Հայաստանն է և վերջը բացի դրանից նաև նշեմ Անտոն պենքա պարոն Համբարյան Այո այո բացի դրանից նաև նշեմ որ ադրբեջանի նախագահ ունի մի հատ նկար ձերքը ադրբեջանի քարտեզ է ասես սուվենիր որը իր մեջներառում է Սյունիքը վայոց ծորը արարատի մարզը Ղեգարքունիքի ամբողջ արևելքը եւ Տավուշի արևելքը միա տեսնու եք ամեն մարդ ինչ ծրագրեր ունի իսկ Ն, Նիկոլի բոլոր ցեվաչապերով նախանշած ծրագրերը առ ոչինչ են կապիտուլյանտի հետ չեմ խոսوں կապիտուլյանտին ընդամենը բարդադրում են անելու եւ քանի դեռ կապիտուլյանտ Նիկոլը մնում է իշխանությունում որովիծը լավ բան ոչ այ ժողովուրդը ոչ է հայաստանցիները սпасել չեն կարող ավելի Նիկոլը կողձանելու է հայաստանի ազգային ինքնապաշտպանությունը շնորհակալություն պարոն Համբարյան շնորհակալություն